Հաղորդման աջակից մեր օջախ.tv։ Այլը հարազատներ ջան, հոպա հոպա, ամիքսեն տեսնես էս հոնոն ինչի տակ է, ամեն օր հաղորդում կթողնի, քոնը դատա չունի, գլխագիս հետ ըդի կապ չունի, Ժոր ջան, էս մեկը էկս կլուզիվ է, քարե դարդի 4-րդ եթերաշրջանին ընդառաջ, այսօրվա սա ֆիքսերը կեղնի մենակ քարե դարդի 4-ից, ինչ ενեմ, հաղորդագրությունների բաժինը կմպարգը, նամակներին տեղ ու ստար չկար, մե հադմ էլ հիշեցնեմ որ բաժանորդագրվեք մեր ալիքին, սխմենք են զանգուլագին որ հաղորդում բաց չթողնի ու անցնենք ֆիքսերին, հա, արդեն հիշեցրի, հա, ինչ որ թե, դե ուրեմն անցանք ֆիքսերին։ Ու առաջին քարե դարդոտ տիկս էլ ճամփել է Էմիլ Ադիրկանյան, բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, քարե դարդ 4 էպիզոդ 1։ Մոզո, օգնեք ինձ, պապ, մոզ, մոզո։ Այդ ղայակո, քեզ չէի ասել, Սիսի բերանը խնձոր կդնես, որ չգոռա։ Զազա, չորսա դրել եմ, լրիվ կերել ա։ Լավ, ես գնամ թուրմը սարքեմ գամ։ Ինչ թուրմ ես սարքելու, Զազա։ Դշխիկի թուրմը, որ Սիսին խմի ու 20 տարով քնի։ Օգնեցեք։ Սաժելենի Սիսի ջան, հեչ բանով չենք կրնա օգնենք։ Ժող ջան, քիչ եմ կամենչեմ, բայց դե լավ, պետք է ասեմ։ Ուշադրությունները Սիսիի լիպչիկի կանտին, հազար ներողություն։ Այստեղ այդ կանտիկը ցած է ընկած։ Քանի կադրից է ցած ընկած չէ, ուսին է։ Հետո նորից ցած է կախված։ Ու էլի ուսին է։ Ոբշեմ, սա էպիզոդը այդպես է։ Իմիջիայլոց ձեռները կապած են, ինքը չէր կրնա վերհաներ։ Ոբշեմ, կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Մեկ էլ, Տիքսը ճամփել է Կարինե Էպիկյան, բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, քարե դարդ 4 էպիզոդ 1։ Շատ լավ էլ ունեմ, ուղղակի մազերը պառկած մրսում ա, դրա համար ոնց որ վրեն վերմակ եմ քաշել։ Լավ, ապեր ջան, դու ազատ ես, կարող ես գնալ, շնորհակալ ենք։ Դե լավ, իդո վարսավիրները չեղան։ Գովազդո դե, բայց քանի օր եկես կլուզիվ է մեր եթերը, հաշտ ենք փակում։ Փակում ենք, փակում ենք, փակում ենք։ Ֆիքսերի բոստան է, Ժող ջան։ Ուրեմն այստեղ Սեմուշկի ամանը Սոսոյի ձախ ձեռքում է։ Էս մեր աղբերը ճտտծնեք է գլխին, կադրը կփոխվի ու ամանը թռած կեղնի աջ ձեռը։ Ադիկ հələ հեչ, համի ամենալրկվելուն է։ Էս կադրում էլի Սեմուշկեն Սոսոյի ձախ ձեռն է, բայց մենք նայում ենք գլխին։ Գլխարկ չկա, որովհետև գլխարկը թևի տակն է։ Ընդամենը մեր վայրկյանը կռուկնի ցույց կտան Սեմուշկեն, նորից կադրը կփոխվի ու կտեսնենք, որ Սոսոն գլխարկով է արդեն։ Հայ, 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 մի քիչ եմ շատ չէր չափազանցրած։ Հələ նորից, թևի տակն է գլխարկը, հոպ, արդեն գլխին է։ Թող կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սլեդուշի Կիքսը ճամփել է Ավետ Ղուկասյան, բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, քարե դարդ 4 էպիզոդ 1։ Ես յանի մնքի ամեն անգամ կսեմ որ դիք։ Արկես։ Դուք ձեր հալը հələ կտեսնեք։ Ծուխը գցում եմ թռնեմ։ Լոլո։ Էդ ծուխից ուր դեր կծախեն, որ ինչ է լավ բան է այնը։ Այստեղ գլխավոր Կիքսը ջիները էս թույնի բանկեն ու գդալն են։ Զազան որ կվազե, իրանք էս դիրքով են ընկած։ Գդալը վարոդ է, իսկ բանկեն քիչ եմ վերևոտ։ Որ կսե ծուխը քծեն թռնի, իրար կողք են արդեն։ Գդալը աջ կողմից, բանկի բերանն էլ դեպի մեզի։ Հետո էլի չէր էս կադրեմ, կակին թե չուտեսնի մոբրզեմ տեղափոխվել են։ Ան, հմի էլ գդալը ձախ կողմից է, բանկեն աջ ու բերանեն էլ հակառակ կողմը։ Ոբշեմ, Կիքսի դիշ է էլի, դուք կտորը ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Մեկ էլ, Սիսին գողացել են, Կիքսը ճամփել է Հրայր Փանոսյան, բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, քարե դարդ 4 էպիզոդ 1 էլիսի։ Սիսին գողացել են։ Սիսին գողացել են։ Պուջուր, բայց ոչ փիսիկ Կիքս է, Ժող ջան։ Օքշի պլան, դարդոդած դեմքեր ու աջ թևի վրա հենված ցեղապետ։ Հմի էլ կռուկնի պլան, էլի դարդոդած դեմք, բայց ձախ ուսի վրա հենված ցեղապետ։ Հա, այստեղ աջ կողմ է թեքված, իսկ անմիջապես հաջորդ կադրում ձախ։ Դուք կտորը ուշադիր եղեք, էլի։ Էս մյուս Կիքսը ճամփել է Աշ էպիզոդ Այվազյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից։ Տարեդարձ 4 էպիզոդ 1, լավ էլի։ Վայ, դու մոռանում ես, որ ես էլ եմ այդ հարսանիքին եղել ու ամեն ինչ տեսել եմ, վայ։ Ապեր, Սիսին քո քուրը չի՞։ Իմ քուրն է, տհաս։ Նույն դրվագում 2 րոպե տարբերությամբ էլի նմանատիպ տիքս, ժող ջան։ Հա, մեղրին ձեզ է, շատ ճիշտ եք նկատել։ Օվշի պլանում էս ամանը Սոսոյի ձախ ձեռքում է, իսկ կռուպնի պլանում կհայտնվի աջ ձեռքում։ Վավադնոն պլիզ, մերսիներ, տոք կտորը ուշադիր եղեք, էլի։ Մեկ էլ Վալենտին Յուդաշկին տիկս էլ ճանտել է Գևորգ Գևորգյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից։ Տարեդարձ, դե 41, էլի։ Էկս ժող ջան։ Ուրեմն սաղ ցեղով կերտան Սիսիին փրկելու։ Չնայած որ Լոլոյին հետները չեն տանի, ինքը գաղտնի հետները կերտա ու քանի մանկամ էլ շարից փրկել է։ Օրինակ, այստեղ որ հերթական շարից կփրկեն, նայում ենք իրա հակի շորերին։ Սև ու կարմրա բարդովի շոր է, անես մասը նայեք, ըսի մոռանալ չի եղնի։ Հետո որ քանի րոպեից էլի հերթական անգամ կփրկե շարից Լոլոն, կտեսնենք որ լրիվ ուրիշ շոր է հագը։ Լրիվ, ժողովուրդ։ Դու ջիգարի կտոր, գնացել ես մարդ փրկելու, հետո դե փոխնաչոր ես տարել։ Էս էլ երկու կադր իրար է, ժող ջան, տոք կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Մյուս տիքսը պասիլքել է Արմեն Սակյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից։ Տարեդարձ 4 էպիզոդ 1։ Էս քարտեզ, ա՞։ Վրենը գրած ա ոնց են գնալու։ Ես չեմ հասկանում, Զազան հիմար ա, ապուշ է տականքը, դեբիլ ա, անասուն ա։ Ոսո։ Այնպես էլ նոստակ կայնել է, յանիմ ինքը հենց սկզբից էլ է դեղ էր։ Նկտվելու տիքս է, ժող ջան, նայեք։ Էս Հայկոն գուկաս պես ֆորսաժ կենե, սաղին կանցնի, մտնի կը քարանձավի խորքերը, մեկ էլ չէր էս կադրն ստարտի վրա կայնած է։ Յանիմ նորվա ֆորսաժ ենողը ինքը չէր։ Հələ նորից նայեք։ Ճղեց ցեղապետը խառը առաջ անցավ գնաց ու հոպլա, ցեղապետի հետևը խելոք կայնած է։ Դուք կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Հաջորդ տիքսը մետազինը ճամպել է Թամարա Հարությունյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից։ Տարեդարձ 4 էպիզոդ, տեն, տինգլը, տին, տակլը, տեն։ Այ տղա, ի՞նչ ես անում, չես հասկանում, որ ապրանքը խազում ես։ Դե, Սիսի ջան, հիմա սիրուն ձևով բերանիկդ բաց ես անում, էս թուրմից մի քիչ խմում ես ու 20 տարով քնում ես։ Բռնի իրան։ Բաց արա քարանձավը։ Բաց արա քարանձավը։ Դավայ։ Զազա, էդ ի՞նչ ես անում։ Վայ, Զազա, Զազան դիս դու, հա։ Զազայի ձեռի ֆանկեն ու գդալը մեզի արդեն քաջ ծանոթ են։ Հմի էլ ուրիշ տիքսով է, ժող ջան, ուշադիր նայեք։ Զազան այդպես գդալը վերև տնգած կխոսա։ Իսկ պերեդի վշնի կադրի ժամանակ կտեսնենք, որ գդալը ֆանկի մեջ է։ Նորից կադրը կփոխվի ու էլի նույն ձևի գդալը տնգծրած է։ Իսկ քանի կադրից էլ կսե բաց արա քարանձավը ու գդալը կմտցնի ամանի մեջ։ Մյուս կադրում էլի գդալը օդի մեջ է։ Ոչ եմ, կամ պերեբիվկեկի տեղերն են խառնել, կամ էլ պերեբիվկա քիչ են նկարել։ Դուք կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Էվե, տեսնիք ինչ օպերատիվ կաշխատի ծո բլոգը։ Սերիալը հələ չի հասցրել դուրս գա, մենք արդեն վագոնում տիքսերում ներկայացանք։ Ադիկ սաղ մեր բաժանորդների շնորհքն ու ուշադրությունն է։ Ջաների խելերին։ Ադիկ այդպես, հմի գովազդ տեղադրելու համար գրեք կտորեն պզբզանք խում։ Կտորեն պզբզանք խում գրելու համար ներքևը սիլքեկ կա, սխմեք վրեն, տեղափոխվեք ու բաժանորդագրվեք։ Բացի այդ ամեն ինչը մեզի այդ ժամանակը գժական կանցնի։ Անցեք, բաժանորդագրվեք ու ինքներդ էլ համոզեք։ Ոչ եմ, ժող ջան, դե հմի էլ, բաժանորդագրվեք մեր YouTube կանալին, եթե հաղորդումը դուրները դեկավ, ուրեմն մատներդ տնգեք վեր։ Այսօր ըսկան է, հաջողություն։ 20 000 բաժանորդ, 20 000, շնորհակալություն, Ծո բլոգ։